Ազատություն ռադիոկայան, Ռուզաննա Ստեփանյան։ Պարոն Քոչարյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ այդ ճանապարհը, միջանցքը վերահսկվելու է Միացյալ Նահանգների կողմից։ Ինչու ունեք այդ համոզմունքը, որտեղ Հայաստանի իշխանությունն ասում է, որ վերահսկողությունը մնում է Հայաստանի Հանրապետությանը եւ այդ նպատակով էլ այդ ստորագրված փաստաթղթերում ամրագրվել է տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ իրավազորության եւ մնացած բոլոր սկզբունքները, լինելու է հայ-ամերիկյան կոնսորցիում, որը կառավարելու է ճանապարհը, իսկ իրավազորությունը եւ այդ վերահսկողությունը ճանապարհի նկատմամբ ամբողջությամբ Հայաստանի ինքնիշխանության, իրավազորության սահմաններում է լինելու։ Եւ ես ճիշտ հասկացա, որ դուք մտավախություն ունեք, որ Բաքուն ի վերջո իր մասով ճանապարհների ապաշրջափակում չի անելու եւ նպատակը, որ Հայաստանը կարող է Նախիջևանով գնալ Իրան, դա իրականություն չի դառնալու, բայց այս մասով էլ այսպիսի մի շեշտադրում կա իշխանությունների կողմից, որ ամրագրվել է փոխադարձ առավելություններով հաղորդակցություն ստանալու Հայաստանի իրավունքը։ Խնդրեմ այս երկու մասով պարզաբանեք ձեր դիտարկումները եւ ընտրականով երևի ավելի ուշ։ Հասկացա, ես նոր անգլիական այդ ասացվածքը մեջ բերեցի։ Հիմա կրկնեմ, թե չէ։ Դուք շարունակում եք հավատալ այն ամեն ինչին, ինչի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Մենք ունենք 1000-ից ավելի գրանցված ստեր։ Ես մի անգամ օգտագործել եմ մի տերմին, օգտագործեցի, որ ստախոսության բիոսարք է։ Ուղղակի ստում է։ Չի լինելու։ Եթե նայեք, հենց այդ ստորագրած փաստաթղթով տարբերվում է, առանձնացվում է այդ ճանապարհը։ Սա ինչ որ բան մեզ հուշում է, թե չի հուշում։ Սա հուշում է հետևյալը, որ այդ ճանապարհի նկատմամբ վերահսկողությունը տարբեր է լինելու մյուս ճանապարհներից։ Հակառակ դեպքում ուղղակի անիմաստ է, աբսուրդ է առանձին նշել, որ այդ ճանապարհը երկարատև պայմանագրով փոխանցվելու է այն ընկերությանը, որը կառավարումը իրականացնի այդ ճանապարհը, եւս չեմ կասկածում։ Եւ չեմ կասկածում, որ Հայաստանը որևէ ազդեցություն այդ ընկերության վրա չի լինելու, որովհետեւ այդ եթե դա լինի կամ վարձակալություն, կամ կոնցեսիա, այնպիսի պայմանագրային, այսպես կետեր է լինելու, որը Հայաստանի Հանրապետության ազդեցության, այսպես շրջանակը շեշտակի նեղացնելու է, զրոյացնելու է։ Սա մեկ հանգամանք։ Եւ երկրորդը, դուք մտածում եք, թե այդ ճանապարհի վրա, որի հետևում կանգնած է լինելու Միացյալ Նահանգները, Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է լինելու ինչ-որ բան թելադրել, իրոք, այդքան միամիտ ենք մենք։ Չի լինելու։ Ես որպես 10 տարի նախագահի պաշտոնը զբաղեցրած մարդ, ես այդ փաստաթուղթը կարդալով տեսնում եմ այս ամենը։ Եվ ոչ թե դա ասենց խորը թաքցրած է տողերի մեջ, սա ակնհայտ ուղղակի զռում է։ Շատ պարզ ասեմ, Ռուզան, զռում է, սենց ա լինելու։ Նայեք, ես հատուկ այս քարտեզի վրա ցույց տվեցի, որ մյուս ճանապարհները առանձնապես հետաքրքիր չեն։ Իսկապես հետաքրքիր չեն, որովհետև սա մնալու է միայն Հայաստանի օգտագործման համար։ Հայաստան, Հայաստան ներսում կամ Հայաստան, օրինակ, Վրաստան, որը օգտագործվում է, Հայաստան, Թուրքիան միգուցե կբացվի։ Այդ պրոյեկտի շահառուն մենք չենք լինելու, եթե մինչև Երազ գիծը չգա, եթե երկաթուղային ճանապարհը Ջուլֆայով, նաև իրանական այսպես Ջուլֆայով չմտնի Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մենք շահառու չենք լինելու։ Հիմա խոսքը գնում է այս պրոյեկտի մասին, չէ՞։ Ես պնդում եմ, որ այս պրոյեկտից Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի շահելու, եթե այդ երկու գործոնը, որոնք ես նշեցի իմ ներածական խոսքում, չաշխատեն։ Սա ակնհայտ է։ Ես նույնիսկ զարմանում եմ, որ սա կասկածներ է առաջանում։ Եվ անմիջապես հենց կասկածներ է առաջացնում, հիշում եմ անգլիական այդ ասացվածքը։ Բան մնաց մեր հարցում, թե Ներքինի վլոգով է, այդ հետո։ Հա, ներքինը հետո։ Ձախ հատվածից երրորդ շարք, Sputnik Արմենիա։